Նոր կադրեր հրթիռակոծված Թուրքիայի կողմից վերահսկվող նավթավերամշակման գործարաններից ու պայուսներից։ Համացանցում հայտնվել են Սիրիայի Մանբիջ քաղաքի մերձակայքում կառավարական ուժերի կողմից հրթիռակոծված թուրքական իշխանությունների հովանավորության տակ գտնվող ԱԲԿ-շների դիրքերից, նավթավերամշակման գործարաններից ու պայուսներից։ Ալ-Հուրմար բնակավայրի մոտակայքում այրվել են տասնյակ վառելիքային բեռնատարներ, որոնք պետք է մանկսանեն ապրանքը հասցնեին Թուրքիա։ Թարխին քաղաքի շրջանում վնասվել է նավթավերամշակման գործարանը։ Հրթիռակոծման հետևանքով մահացել է 4 մարդ, ավելի քան 25 մարդ ստացել են տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Սիրիայի մարդու իրավունքների դիտարկման կենտրոնը հայտարել է, որ հրթիռներն արձակվել են Ռուսաստանի ռազմանավերից Սիրիայի կառավարության աջակցությամբ։ Այս մասին գրում էր Լուրեր 24-ը։